Նամակ գրեցի հենց տապակության մեքենայի մեջից իմ ղեկավարին, որ խնդրում եմ ինձ արձակուրդ տրամադրեք, որովհետև ես գնում եմ պատերազմ, ու միանգամից պատասխան ստացա, արձակուրդդ կօգտագործես, երբ որ պատերազմը կվերջանա, հիմա հանգիստ գնա։ Առաջին հենց այցը Ստեփանակերտի հոսպիտալն էր։ Իջնելուն պես տեսա, որ սենց պատին պատգարակներ են դրված, արյան մեջ սենց այդ տեսարանները ես միայն ֆիլմերի մեջ էի տես, ու դրան զուգահեռ անընդհատ մեքենաներ էին գալիս ու վիրավորներին բերում էին։ Ես ինքս երկու անգամ հայտնվել եմ ռմբակոծության տակ, օրենքը ես չեմ քնել ընդհանրապես, 4-5 օր չենք հասցնում անգամ լողանալ։ Երևի այդ տղաների տեսած ինձ ուժ էր տալիս, որ ես չթուլանամ։ 11 օրվա մեջ 14 անգամ ինձ հաջողվեց բժիշկ ընկերների հետ մեկնել Արցախ, ինչով կարողանում օգնում էին։ Մարդիկ, որ սկսեցին իմանալ, ես գնում եմ, տարբեր օգնություններ էին բերում իմ աշխատատեղ, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը դարձել էր պահեստ, այնտեղ հավաքում էին։ Հետո պատերազմը ավարտվեց, ու իմ ձեռքին մնացել էր մոտ 400-500 դրամ, որոշեցի վիրավորների տուն այցելեմ, ընկերներս, ծանոթները, անծանոթները տեսան, որ սկսել եմ վիրավոր զինվորների այցելել, հիմա սկսեցին դրա համար փող ուղարկել։ Ամեն շաբաթ 2-3 զինվորի էի այցելում։ Ոչ մեկը չենք պատկերացնենք, թե մենք ու ենք գնում, ու այս փոշման էլ էի, որ ընկերներիս հետը ստարել էի, ասում էի, ոնց կարող ատենց, ես հետո կարողանամ մի ձև գնամ մեր տուն ու ընկերներին, որ գնացի իրանց ծնողների առաջ հետը վերցրի տարա, ու իրանք մնային ընտեղ, տենց չերև։ Իրենց էլ էր պետք խոսել, ինձ էլ էր պետք խոսել, այդ ամեն ինչի մեջ, որ մենք անցել ենք, մենք իրար շատ լավ էինք հասկանում։ Պատերազմն ավարտվել էր, բայց ես դեռ պատերազմի մեջ էի։ Ուզում եմ, որ անպայման աշխատեմ մեր տղաների հետ, որ իրենք կյանքը շարունակեն բնական ձևով, այսինքն գտնեն աշխատանք, փորձելու եմ ամեն ինչ անեմ, որպեսզի ապահովեմ այդ կապը գործատուների ու մեր զինվորների միջև։ Ինձ անդադար ասում են, դու ով ունես բանակում, ասում են, ոչ մեկ չունեմ, բայց բոլորն իմն են։